Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լորու մարզի 89 համայնքում սպասվում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, Վանաձորում այսօր շվանից սկսվել է նախընտրական քարոզարշավը։ Կուսակցությունները ինչպիսի ներգրավվածություն ունեն Վանաձորի թիմ ընտրություններում, իմացեք ռեպորտաժից։ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին կմասնակցի 8 կուսակցություն 326 թեկնածուներով, ընտրողները կքվյարկեն կուսակցության համար, որը գլխավորող գործիչն էլ կզբաղեցնի քաղաքապետի պաշտոնը։ Կուսակցության դեմ եք նշումը կատարում, բայց ձայնը տալիս եք տվյալ թեկնածուին, ում ուզում եք տեսնել համայնքի ղեկավար։ Վանաձորի ընտրություններում Բարգավաճ Հայաստանի ցուցակը գլխավորում է Այծեմ Նիկոհանյանը, Լուսավոր Հայաստանինը Քրիստ Մարուկյանը, Հակի առաջին համարը Ռուբեն Ոսկանյանն է, համախմբում կուսակցության թեկնածուն Վահան Ղույումչյանն է, հայկական վերածնունդի ցուցակը գլխավորում է Արկադի Փելեշյանը, Հայաստանի հանրապետական կուսակցության թեկնածուն Մամիկոն Ասլանյանն է, հայ հեղափոխական դաշնակցության թեկնածուն Նելսոն Մամուլյանը, քաղաքացիական պայմանագրի ցուցակը գլխավորում է Արամ Խաչատրյանը, 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով նախապատրաստական աշխատանքները արդեն սկսվել են։ Ընտրատարածքային հանձնաժողովը արդեն 15 օր է աշխատում է, որևէ խնդիր կազմակերպչական առումով մենք չունենք, ձևավորվել են տեղամասերը, ուրեմն տեղամասային կենտրոնները, ցուցակները լրիվ հրապարակված է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, ուրեմն ընդունել ենք հայտերը, ետ եղել են թերություններ, բաստողումներ, կուսակցություններ, ետ աշխատել ենք, ամեն ինչ վերածվել է, սեպտեմբերի 9-ից կսկսվի քարոշչությունը մինչև սեպտեմբերի 30-ը։ Շարունակում ենք թողարկումը, Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է, այսօր Վանաձորը սրտում Հայկ Հովսեփյան։ Վանաձորցին իր բարի դեմքով, ջերմ բարևով։ Վանաձորը բաբախում է, լորու սիրտը յուրաքանչյուր վանաձորցու համար զարկում ու զարկում է։ Այստեղ կյանքը շարունակվում է, կանաչ քաղաքում կյանքը ստանում է ավելի գունեղ երանգներ։ Սիրո քաղաքում սիրահարներ են բոլորը, քաղաքի սիրահարներ։ Ըստ Նժդեհի սիրում է նա, ով հոգու առատություն ունի, իսկ վանաձորցու սիրո գավաթը լցված է թափվելու աստիճան։ Վանաձորցու սիրտը սնուցվում է բնությունից, հոգին համակաղակացու ջերմությունից, որքան բախտավոր են նրանք, ովքեր քաղաքի տերերն են, բարևի ու արևի, անձրևի, ծառի ու ծաղկի քաղաքի, արվեստի ու արհեստի բնորանի տերերը։ Իսկ տերը լինելու համար պետք է տերը լինել կենսակերպով, հոգով, զգացմունքներով, ի վերջո լավագույնն այն չէ, որ շոշափում ես ունեցածդ, լավագույնն այն է, որ սիրտդ ունեցածիդ համար բաբախում է ճիշտ եւ ճիշտ Վանաձորի պես։ Վանաձորը չեն կարա չսիրեք, Վանաձորում ապրողը Վանաձորում բնակվողը չի կարա Վանաձորը չսիրի, Վանաձորի բնակիչներ շատ բարի ժողովուրդ, շատ, փողոցում քայլելիս հանգիստ ես զգում քեզ, ցանկացած Վանաձորցու եթե դուրս գանք փողոց խոսենք, կասի Վանաձորը իմն է, Վանաձորը ես եմ, բոլորին է։ Այլ հարցը մնում է, թե ով ինձ ձև է այդ Վանաձորի իմը հասկանում, այսինքն փողոցում աղբը շպրտելով, թե մեկի ձեռը բռնելով, որ աղբ մի շպրտի, չէ, ամեն մարդ մի յուրով է հասկանում, բայց բոլոր վանաձորցիներին հարցնենք, իրենք են Վանաձորի տերը, ու շատ լավ որ համարում են իմը սեփական, դա շատ լավ։
Հայկ Հովսեփյանը ծնվել է Կիրովականում, ծառայողի ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո 83 թվականին ընդունվել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի Կիրովականի մասնաճյուղի մեխանիկական ֆակուլտետի երեկոյան բաժինը։ Միաժամանակ ուսմանը զուգահեռ աշխատել է Հայար ընկերության Շին վերանորոգման գրասենյակում որպես օժանդակ մամուլ։ 1984-ից 86 թվականները ծառայել է խորհրդային բանակում։ 86-ից 90 թվականները շարունակել է ուսումը, զուգահեռ աշխատել է Կիրովականի լուսատեխնիկական գործարանի փորձարարական տեղամասում որպես փականագործ։ 1989-ից 92 թվականները աշխատել է ՈՒՍ-660-ում որպես վարպետ։ 92-ից 96 թվականները աշխատել է Վանաձորի պտուղ բանջարեղենի մթերումների գրասենյակում որպես ավագ տնտեսագետ։ 2001-2003 թվականներին աշխատել է Վանաձորի քիմգործարանում որպես հավատարմագրային կառավարչի տեղակալ։ 2002 թվականից սկսած 3 անգամ ընտրվել է Վանաձոր համայնքի ավականու անդամ։ 2003 թվականից մինչև օրս աշխատում է էներգաչափ փակբաժնետիրական ընկերության Լոռու մարզային լաբորատորիայի պետ։ Հայկ Հովսեփյանը այժմ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում ղեկավարում է հանրապետական կուսակցության նախընտրական շտաբը։ Նույն ընտրություններում Հայաստանի հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում է, այսպես կոչված Վանաձորի ներկայի ու ապագայի մեջտեղում։ Ներկա, որը լի է խնդիրներով և ապագա, որի լավ կամ վատ լինելու որոշումը կայացնելու է բացառապես վանաձորցին, ով ճիշտ Հայկ Հովսեփյանի պես կանգնած է ընտրության առջև։ Մեկ բացառությամբ Հովսեփյանը իր ուղին արդեն ընտրել է, այն թիմում է, որն իսկապես պատրաստ է լիարժեք ծառայել քաղաքին, բացել նորեջ, որն իր մեջ կգրի քաղաքի հարուստ պատմության ամենածաղկուն շրջանը։ Երբեմնի հզոր արդյունաբերական Վանաձոր անորոշ ներկա ու ոչ հեռու ապագա, որը պետք է կառուցի Վանաձորցին։ Պետք է գիտակցել, որ այսօրվա Վանաձորցին այն երջանիկներից է, ով պատմության նոր էջում գրելու է առաջին տողը, որն էլ հենց զարգացման հիմքն ու ճանապարհն է լինելու։ Եթե որպես ավականու անդամ խոսեմ, դես ներկայիս ավականու անդամ չեմ, ես հոգով եմ ավականու անդամ։ Կարողը թողներ են մեր մեծերը, որ իրան ծանր արդյունաբերությունում աշխատել են, իտեր ասում են կասեն, վայ, Հայկն ինչ ասեց, բակին գործարանը, բայց ինչ գործարանը, դանք շատ լավ բաներ են, բայց ես կողտրիկ բնության մեջ կարելի է ավելի, ասենք, հենց ձևի աշխատատեղեր ստեղծել, որոնք չվնասեն բնությանը, ավելի շատ տուրիզմը զարգանա, չի կարա Շվեյցարիայի կամ Անգլիայի կամ Գերմանիայի տուրիստը գա մի քաղաք, որտեղ կա քիմիական արդյունաբերություն։ Վանաձորում այսօր գաղափարների ընտրություն է, գաղափարներ, որոնք չեն գալիս երկու վանաձորցու իրարից բաժանելու, գալիս են բոլորին մեկ բրունցք դարձնելու, հանուն այն Վանաձորի, որում երազում ենք ապրել։ Այս ամենը պետք է դիտարկել որպես տոն, պետք է լցվել լավատեսությամբ և սիրով։ Ի վերջո, հաղթելու է վանաձորցին, հաղթելու են բոլոր վանաձորցիները։ Վաղվա օրը ես ցանկանամ ամենաշատը վանաձորցիները մեկ-մեկին սիրել, որովհետև փող հարաբերությունները ամենաթանկն է։ Ծառապտղաբեր չէ, եթե հողի մեջ արմատներ չունի, իսկական վանաձորցին ճիշտ վանաձորի նման է, ունի քաղաքին ձուլված պատմություն, անցած ճանապարհ և ուղի, որը պետք է անցնել վստահության ու հավատի մթնոլորտում, վստահություն և հավատ, որը երբեք հուսախաբ չի արել վանաձորցուն։ Նույնն ենք եղել ենք և կմնանք։ Նոր թիմով, մեծ թիմով ավելին կարող ենք ծառայել, հանուն մեր վանաձորց։ Վստահեցի։ Վանաչքաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ
Տեղի է ունեցել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող հանձնաժողովի հերթական նիստը, օրակարգի գլխավոր հարցի մասին Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Նիստի օրակարգում հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում կատարված աշխատանքների մասին, ինչպես նաև 2016 թվականի օգոստոսի 28-ից 31-ը Ծաղկաձորում Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն հաշմանդամություն ունեցող մարզիկ հանրապետական մրցույթում Լոռու մարզի հավաքական թիմի հաղթական մասնակցության մասին զեկուցեց հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում կատարված աշխատանքների մասին, ինչպես նաև իրականացված ծրագրերի միջոցառումների ցանկը ներկայացվեց նիստում։ Մարզում հաշմանդամների զբաղվածության մարզական հաջողություններ նորակարգի առաջին կետերում էին։ Այս ծրագրի իրագործումը նպաստեց հաշմանդամություն ունեցող անձանց սպորտի նկատմամբ վերաբերմունքի ձևավորմանը, սպորտի միջոցով նրանց առողջության ամրապնդմանը, ակտիվ հանգստի կազմակերպմանը, ինչպես նաև նախադպրոցական տարիքի երեխաների առողջության ամրապնդման ու առողջ ապրելակերպի արմատավորմանը։ Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի տեղակալ Էդիկ Մացակյանը խոսեց լավագույն հաշմանդամություն ունեցող մարզիկ հանրապետական մրցույթում Լոռու մարզի հավաքականի մասնակցության մասին, նշելով, որ Լոռու թիմը գրավել է առաջին տեղը, առաջ անցնելով Սյունիքի և Երևանի թիմերին։ Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը մարզպետին հանձնեց հաղթական գավաթը։ Արթուր Նալբանդյանը շնորհակալություն հայտնեց հավաքականի անդամներին մարզի պատիվը բարձր պահելու համար։ Շատ կարևոր է, որ մարդը իր մեջ ուժ է գտնում, հաղթահարում է բոլոր դժվարությունները, որովհետև ձեր կյանքում դժվարությունները մի փոքր ավելի շատ են, բայց դու բոլոր դժվարությունները հաղթահարելով մեզ նաև նման բերկրանքի ուրախության պահեր եք պարգևում։ Շատ շնորհակալ եմ բոլորից հետ։ Լոռու մարզպետի և Երուսաղեմի Սուրբ Ղազար Օրդենը Հայաստանում բարեգործական հիմնադրամի տնօրեն Ժակլին Հեքիմյանի կողմից թիմի անդամներին տրվեցին շնորհակալագրեր, նվերներ ու դրամական պարգևներ։ Աշխատանքի տարբերությունները, գնահատողներ կան, նկատողներ կան։ Նաև ուրախ եմ, որ հաշմանդամային սպորտը սկսում է ակտիվ զարգանալ Լոռու մարզում, նաև Վանաձոր քաղաքում։ Իսկ հախուլերի կրթամշակութային կենտրոն հասարակական կազմակերպության ակտիվ մասնակցության համար գրասենյակային գույք հիմնադրամի կողմից նվերներ ստացավ նաև լավագույն մարզական ընտանիք մրցույթի բազմակի հաղթող Նազարյանների ընտանիքը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Վանաձորի քաղաքապետարան, այստեղ էլ Սամվել Դարփինյանը ընդունել է Ճապոնիայի դեսպանին։ Կենդո մարտարվեստի փառատոնի արդիվ Վանաձոր ժամանած Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի առաջին ռեզիդենտ դեսպան Էդիտա Գուչինին իր աշխատասենյակում ընդունեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Դեսպանի այցելը Լոռու մարզ կենտրոն նպատակ ուներ ավելի ընդլայնել հայ-ճապոնական հարաբերությունների շրջանակը, ճապոնական մշակույթն ու մարտարվեստներն ավելի ճանաչելի դարձնել հայկական միջավայրում։ Դեսպան Տագուչինն իր խոսքում նշեց, որ Հայաստանում ավելի քան 230 ուսանող սովորում է ճապոներեն, մեծամասամբ Երևանում։ Գյումրիի դպրոցներից մեկում էլ շուրջ 2 տարի է, ինչ դասավանդում են ճապոնական լեզուն, նպատակը հանրապետության մյուս քաղաքներում ևս զարգացնել ճապոներենը։ Այս հարցի շուրջ առաջիկայում քայլեր կձեռնարկվեն։ Վանաձորի պետական համալսարանի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանը հույս հայտնեց, որ առաջիկա 1 տարվա ընթացքում հնարավոր կլինի ինտրովի առարկաների թվում որպես երկրորդ օտար լեզու ուսանողներին առաջարկել ուսումնասիրել ճապոներենը։ Հանդիպման ընթացքում խոսվեց նաև ապագայում ջյուդոյի մարզադպրոց կառուցելու և այլ հարցերի մասին։ Սամվել Դարփինյանը նշեց, որ իր պաշտոնավարման ժամկետի ավարտին համագործակցության այսպես ասած բանալիները կփոխանցի իր իրավահաջորդին և հայ-ճապոնական հարաբերություններն ու համագործակցությունը կշարունակվեն։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը կրկին Լոռու մարզ կենտրոնում մեկնարկած նախընտրական քարոզարշավի մասին։ Հանրապետական կուսակցությունը հանդիպում է ունեցել Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ Ներկայացվել է Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում կուսակցության համամասնական ցուցակը, ներկաները խոսել են անելիքներից ու այսպիսով մեկնարկել է քարոզարշավը։
Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախընտրական քարոզարշավի մեկնարկին ընդառաջ Լորեցի հանրապետականները մեկ հարկի տակ են, ամեն ինչից վեր առաջին տեղում հնչում է հայոց հիմնը աղոթքի պես։ Հանրապետականները ճանապարհ են գնում, որի համար ջանքեր գործադրել էին 3, այսօր վաղնել են գործադրելու։ Ճանապարհ, որը տանում է բոլորի համար ցանկալի վերջնակետ, այն է ավելի բարեկարգ, ավելի գեղեցիկ, հարմարավետ ու վերջապես Վանաձորցու երազած բնորան։ Հանրապետական կուսակցությունը գաղափարախոսություն է, կուսակցության ներկայացուցիչները այդ գաղափարախոսության գրողներն ու հասարակության ծառաները, Հայաստանի գաղափարական քաղաքական ժառանգորդները, գործող ուժ, որը բնավ և թերություններ ունի, սա ոչ պետք է մխիթարի վերջինիս, ոչ էլ թե վեր տա ուրիշներին, այսօր ոչ թե դա ժխտելու, այլ ևս մեկ անգամ արված ու չարվածը կշերքի նժարներին դնելու ժամանակն է, ի վերջո թերություններ չունի այն ուժը, որը ոչինչ չի անում, սա անթերի երևալու ճանապարհ չէ, որտեղ գործիք է դառնում մարդու միայն դժգոհությունը, սա գործընթաց է, որտեղ պետք է առավելագույնս արտացոլված լինի հասարակությունը իր և խնդիրներով, և առավելություններով, և սպասելիքներով, և որ նույնքան կարևոր է պետք է ցանկացած խոստում ու խոսք ունենա իրականացնելու հնարավորություն։ Սա Վանաձորի նոր էջն է, որտեղ սևով սպիտակի վրա պետք է գրվեն ոչ թե խնդիրները, այլ լուծումները։ Վանաձորցուն վերջինն է հարկավոր, այս տրամադրվածությամբ ներկաները նույն հպարտությամբ ունկնդրում են հանրապետական գաղափարախոսության հիմնը, հանրապետական զավակները անցյալի ու ներկայի հենարանի մասնիկներն են, սա առաջին հերթին պատասխանատվություն է։ Մենք կգերտենք քո պատմություն հավերժական, որպես երկիր ու պետություն անպատելի։ Հերթը ելույթներինն է մարզում հանրապետականների առաջնորդին չդադարող ծափահարություններով են դիմավորում։ Արթուր Նալբանդյանը ողջունում է ներկաներին ու նշում՝ ելույթ ունենալու չի եկել, չի եկել պարզապես խոսելու, եկել է ընտանիքի անդամների հետ հանդիպելու, ասելու, որ պետք է գործել սթաբ և հավասարակ շրված, թե ընտրապայքարում, թե դրանից հետո։ Խոստումներ տալու ժամանակաշրջանին պետք է հաջորդի դրանք իրականացնելու փուլը, որը հազար անգամ ավելի կարևոր է։ Վանաձորում որերորդ երեխան ծնվեց, որ խնդիրը լուծվեց, ինչ նոր խնդիրներ առաջացան, Արթուր Նալբանդյանը վարկյանի ճշգրտությամբ է տիրապետում իրավիճակին, նրա համար այս ընտրությունը մեծ պատասխանատվության վերստին ստանձման ճանապարհ է։ Քանի որ մեր կողմից մշակված և հանրության դատին ներկայացվող իրատես ծրագրերով և դրանց իրագործումով է պայմանավորված լինելու առաջիկա տարիների մեր զարգացումը, այս գործընթացը մեծ պատասխանատվություն է, քանի որ որպես իշխող կուսակցություն մենք հանուն մեր ժողովրդի բարեկեցության հետագա աճի պարտավոր ենք ապահովել անցած տարիների մեր ձեռքբերած հաջողությունների շարունակականությունը։ Անկեղծորեն ասենք, որ մենք նաև բարձրացումներ ենք ունեցել որոշ ուղություններում, օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով չենք կարողացել իրականացնել ծրագրավորվածը։ Այս հարցում, որտեղ աշխատանք, այնտեղ թերություն ասացվածքը մեզ չպետք է մխիթարի։ Ընդհակառակը, խիստ գնահատական տալով այդ բարձրացումների հեղինակներին և դրանք ծնող պատճառներին, մեր նպատակն է հետագա տարիներին անթերին նվիրված աշխատանք ապահովել հանուն համայնքների զարգացման և հանուն յուրաքանչյուր ընտանիքի։ Եթե ասում ենք, որ ընտանիքը պետության հիմքն է, ապա համայնքը պետության հզորության երաշխիքն է։ Եվ բնական է, որ մենք առանձնակի կարևորություն ենք տալիս Վանաձոր քաղաքի ընտրություններին։ Լինելով հանրապետության երրորդ խոշոր քաղաքը, Վանաձորը երբեք իրեն երրորդ շարքում չի դասել ու չի դասվելու։ Մենք ամեն միջոց օգտագործելու ենք, որպեսզի վերականգնենք և պահպանենք Ղարաքիստան, Կիրովական, Վանաձորի լավագույն բոլոր ավանդույթներն ու նորովի զարգացնենք դրանք։
Վանաձորն անվանում են սիրո և բարության քաղաք։ Մենք մեր անդուլ աշխատանքով ու աշխատավոճով ավելի շատ սեր ու բարություն ենք ներարկելու մեր սիրելի քաղաքին։ Այսօր ես տեղեկացա, որ ծնվել է այս տարվա 584-րդ վանաձորցի։ Մենք արդեն իսկ պատասխանատվություն ունենք այդ նորածնի առջև, նրա ծնողների, նրա պապիկների ու տատիկների առջև։ Պատասխանատվություն ունենք, որ վանաձորցի նոր սերունդը ավելի բարեհարմար և ավելի բարեկեցիկ քաղաքում պետք է ապրի, քան նրա ծնողները։ Սա է լինելու յուրաքանչյուրիս նշանաբանը։ Ազգողութ, բայց և ծանր պատասխանատվություն ստանձնելով, մենք այս ծանր տարիներին մեր առջև դրված ընտրություններում առաջնորդվել ենք այս տարբերակով։ Ընտրել ենք այնպիսի մարդկանց թեկնածություններ, ովքեր իրենց փորձով, գիտելիքներով, հայրենասիրությամբ իզորու են լուծելու քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Նրանց շարքերում մարտունակ ջոկատ են կազմում երիտասարդները, ովքեր պատրաստ են իրենց ավյունն ու եռանդը ծառայեցնել համակաղաքացու բարեկեցության համար, կերտելու իրենց պայծառորն ու ապագան։ Համոզված եմ մեր թիմի հաղթանակին, հավատում եմ, որ առաջընթացի նոր էջեր ենք բացելու։ Մաղթում եմ այս կարևոր գործում մեզ բարի երդ։ Շնորհակալ եմ։ Արթուր Նալբանդյանի ծափահարություններով ընդհատվող խոսքին հաջորդում է Գուրգեն Խաչատրյանի ելույթը։ Այստեղ է Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը հրապարակելու համար։ Մինչև անուններ ասելը, Խաչատրյանի ելույթին նախաբանը հետևյալն է. Այստեղ հավաքվածներս ոչ միայն իմ թիկունքում, այլ իմ դեմ կանգնած մարդկանց գերագույն մասն մինչև հիմա ծառայել է ժողովրդին և այժմ էլ պատրաստ է ծառայելու։ Ես ուզում եմ համոզված լինել, որ այն կազմը, որ այստեղ հավաքված է, կարող է բոլորին նախանձ շարժել։ Ես նկատի ունեմ ոչ միայն տարի նախանձ։ Ես կարծում եմ, որ այն կազմը, որ ես հիմա ձեզ կներկայացնեմ, իրոք կբավարարի ձեզ և կգոհացնի ձեր ակնկալիքները։ Համար մեկ Մամիկոն Ասլանյան, ասում է Խաչատրյանը, ու այլևս շարունակել անհնար է, ծափահարում են։ Ու այսպես ամեն անունի հետ ուղիղ 68 անգամ ներկաները ձեռքը ձեռքին են զարկում, որին հաջորդում է առաջին համարի ելույթը։ Մամիկոն Ասլանյանը կարճ խոսքից հետո որոշում է վերևում կանգնած երիտասարդներին տեսնել իրեն ավելի մոտ, իր շուրջը։ Նրանց ներկայությամբ է խոստանում, հնարավոր ամենը բոլորով ավելին անհնարն են անելու։ Սա Վանաձորի նոր էջն է։ Սիրելի համակաղակացիներ, ուրախ եմ ձեզ տեսնել այսօր այստեղ մեր կողքին։ Անկեղծորեն եմ ասում, որ ձեր ներկայությունը, կանխավ տրված վստահությունը ինձ համար հանդիսանում է այն շարժիչ ուժը, որը կարաշնորդի մեզ դեպի նոր ձեռքբերումներ։ Այսպիսով Քարուզարշավի մեկնարկը տրված է 20 նոր շարունակ վանաձորցիները ունեն ծանոթանալու և տարբերելու հնարավորություն։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր վանաձորցի մտածում է վանաձորի ապագայի մասին և համոզված եմ, որ շատ ակտիվ իրենք էլ այս քարոզարշավի ընթացքում կհանդիպեն բոլոր քաղաքական ուժերի հետ և իրենց վերջնական պատասխանը կտան արդեն հոկտեմբերի 2-ին։ Մեր թիմով մասնակցելու են Վանաձորում տեղի ունենալիք ընտրություններին վճռականությամբ, պատրաստվածությամբ և մենք մեր հասարակությանը և Վանաձորի մեր ընտրողներին ներկայանալու ենք պատկառելի ցուցակով։ Ցուցակում ընդգրկված են մարդիկ, որոնք ունեն հեղինակություն, որոնք ներկայացնում էին մեր հասարակական անցուդարձի տարբեր ոլորտներ, սիրված և հարգված են, և այն աշխատանքը և առաքելությունը, որն իրականացնում են մեր ավականո անդամները, իրականացնում են բարձր մակարդակով, և մենք պարզ ճակատով և ներկայանալի ցուցակով այսօր հանդես են գալու մեր հանրության առջև։ Մենք պատասխանատու ենք այս երիտասարդների առջև։ Ես համոզված եմ, որ ձեզնից յուրաքանչյուրը ունեն իրենց համակիրները, և մենք բոլորս միասին ունենք առանձին շատ մեծ ընտրազանգված, բայց այդ բոլորս միասին պիտի աշխատենք, որ բոլորը վերամիավորվենք
որի համար լուրջ աշխատանք է պետք տանել, որպեսզի մեր կուսակցությունը հաղթանակի և մեր հանրապետության մեզ համար առաջին քաղաքը լինի ավելի կայացած։ Հանրապետականների հաջորդ կարևոր առաքելությունը երկինք են բաց թողնում խաղաղության խորհրդանիշներին։ Ոչինչ այստեղ չէր լինի, եթե սահմանում խաղաղ չլիներ։ Ոչ մի հույս չէինք ունենա, եթե մեզ չշրջապատեին երիտասարդները։ Հազար ու մի երազանքով հենց վերջիններս են աղավնիներին ճանապարհում դեպի Վանաձորի նորեջը։ Լուսավոր Հայաստան կուսակցություն այսօր քաղաքացիների հետ հանդիպում է ունեցել Վանաձորի Արցախ բուրակում, ելույթ են ունեցել պատգամավոր կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, Վանաձորի թիմ ընտրություններում կուսակցության առաջին համար Քրիստ Մարուկյանը, համամասնական ցուցակից Անահիտ Կարապետյանը և Կորյուն Շեկոյանը, կուսակցության լոռու մարզային խորհրդի նախագահ Հայկաս Սիմիկյանը։ Բանախոսները խոսել են Քարոզարշավի մեկնարկի ընթացքի և անելիքների մասին, ներկայացրել են կուսակցության ծրագրերը, առավելություններն ու նպատակները։ Կուսակցության ղեկավարը իր ելույթում քննադատել է իշխանություններին, նշել, որ նրանք են պատասխանատու Վանաձորում ստեղծված անմխիթար իրավիճակի համար։ Առաջին համար Քրիստ Մարուկյանն էլ ընդգծել է, որ Վանաձորից գնում են, Լուսավոր Հայաստանը պետք է վերադարձնի։ Հանդիպումը ավարտվել է համերգով։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը հիմնադրվեց, դեռևս 1 տարի էլ չկա, պաշտոնական գրանցումից պետք է ասեմ, բայց այսօր Հայաստանում ակտիվորեն գործող քաղաքական միավոր է։ Եվ առաջին մեր ընտրությունը դա այսօր Վանաձորի ընտրություններն են, որ մենք մասնակցում ենք։ Մենք ունենք 53 տեկնածուներ Հայաստանի Հանրապետության 5 մարզերում։ Մասնակցում ենք համամասնական ընտրակարգով Վանաձորում, իսկ Գյումրիում գալա կուսակցության հետ։ Եվ յուրահատուկ շանս ունենք, յուրահատուկ հնարավորություն ունենք իրապես փոփոխություններ բերելու Վանաձոր։ Եվ այդ փոփոխությունները սկսել Վանաձորից։ Մենք ունենք շատ անարդյունավետ գործող համակարգ, ուրճացված թիմ, որը, որ ասենք, սովետական միության ժամանակ մենք ունեցել ենք 60 հոգանոց քաղաքապետարան, այն դեպքում, երբ որ ստեղ ապրել է 120,000 մարդ։ Հիմա ապրում է Վանաձորում 70,000 մարդ լավագույն հաշվարկներով, բայց աշխատում են քաղաքապետարանում 160 հոգի։ Եվ բացի դրանից նաև ենթակայության տակ հիմնարկներում ուրճացված աշխատացանք և ինքներդ եթե շփվեք որևիցե բաժնի գործառույթների հետ, դուք կտեսնեք, որ մի աշխատանքը բաժանված է արհեստականորեն մի քանի մասի, դրանով պատրանք ստեղծելով, որ աշխատատեղ է բացվել։ Բայց իրականում դրանք աշխատատեղեր բացելու բան չեն, այլ զուտ քաղաքի բյուջեն նմանատիպ միջոցներով մսխելու փորձ է, որը որ կարող էր ուղղվել զարգացման, կարող էին ավելի շատ խաղահրապարակներ լինել, կարող էր ավելի շատ քաղաքում լուսավորված փողոցներ և կարքին ասֆալտապատ փողոցներ լինեին։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները կարճատև դադարից հետո են Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցատեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 27 աստիճան տաքություն, հիմա ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 8 ցերեկմիջև 23 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը սպասվում է 14 ցերեկմիջև 27 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 12 ցերեկմիջև 26 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկմիջև 24 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 15 ցերեկմիջև 28 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 14 ցերեկմիջև 31 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարը տեղեկացնում եմ, որ վաղը օգոստոսի 10-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից շուտացեք հաճախ, ցտեսություն։